Ճիշտ որոշեցիր։ Ես չգիտեմ, թե ոնց կապվել Դավիթի հետ։ Ափսոս։ Չէի ուզում այդ սիրուն մռութդ այլանդակեի, բայց դու ինձ ուրիշ ելք չես թողնում։ Չէ, խնդրում եմ, խնդրում եմ, պետք չի։ Ուրեմն հենց հիմա ինձ ասում ես Դավոյի հետ ոնց կապ հաստատեմ, քանի դեռ ուշ չի։ Դե! Լավ, լավ, ես քեզ հեռախոսահամար կտամ, որով Դավիթի հետ կկապվես, բայց դու պետք է խոստանաս, որ նրան ձեռք չես տա։ Հիմա ձեռք չտամ, թե հետո։ Ոչ հիմա, ոչ էլ հետո։ Դու ուզում ես խոսես, ես քեզ կօգնեմ, բայց Դավիթին պետք է ոչինչ չպատահի։ Համարն ասա։ Նախ խոստացի։ Հա, խոստանում եմ։ Ստում ես։ Ուրեմն հիմար բաներ մի խոսա։ Ելքը մեկն է։ Կամ դու ինձ կապում ես Դավոյի հետ, որ խոսամ, կամ ես հենց հիմա քեզ սպանում եմ։ Որոշի։ Եթե Դավոն ամեն ինչ անի նենց ոնց ասում եմ, խոստանում եմ չեմ սպանի։ Բայց դուք պետք է Հայաստանից գնաք։ Հա, հա, կգնանք։ Մենակ թե նա ողջ մնա։ Պայմանավորվեցինք։ Համարն ասա։ Հիմա համբերությունն անսահման չի, էй։ 041 12 05 04։ Փակի սրաբերանը։ Կասիուս։ Բարև, Դավո։ Բեկ։ Կռայեցիր։ Արա, ինչ գործ ունի Սյուզի հեռախոսը մոտդ, այ անասուն, ինչ ես արել իրա հետ, արա։ Հələ որ ոչ մի բան։ Բայց եթե քեզ մի հատ էլ թույլ տվիր ավելորդ բառ ասես, խոսք եմ տալիս, վիդեոն կմիացնեմ ու կնգատ աչքի դեմը կտոր-կտոր կանեմ։ Ինչ ես ուզում, արա, խոսա։ Հիմա չէ։ Նախ թույլցի հանգստացի, որ հասկանաս քեզանից ինչ եմ ուզում։ Հետո կզանգեմ։ Արա, ես հանգիստ եմ, մի անջատի, խոսալը շուտ։ Վստահ ես դրանում։ Հա, հա, ասա։ Ուրեմն ուշադիր լսի, որ երկու անգամ չկրկնեմ։ Խոսա, արա։ Քո մոտ հիմա հարցեր են առաջանում, Դավո։ Ինչ, երբ, խի եւ այլն։ Բայց արի անցյալից չխոսանք։ Մեկ այդ անցյալը չենք կարա փոխենք։ Արի խոսանք ապագայից։ Քո ու կնգատ ապագայից, որը հենց քո ձեռքերում է։ Լսի ինչ եմ ասում քեզ, դու Սյուզին բաց ես թողում, ես խոստանում եմ, իմ ոտքով գալիս եմ քո մոտ, կլինի։ Գրավիչ առաջարկը, բայց չէ։ Արա, բա էլ ինչ ա ուզածդ։ Ժամանակավոր խաղաղություն։ Կամ ոնց որ քաղաքական գործիչներն են սիրում ասել, հրադադար։ Դուք ձեր կողմից դադարեցնում եք բոլոր կրակոցները, ես էլ իմ։ Խաղ ես խաղում։ Չէ, ամեն ինչ շատ լուրջ է։ Դու Սյուզին բաց ես թողում, մենք պահում ենք մեր պայմանավորվածությունը, հա։ Հա։ Ու ինչը ես քեզ պիտի հավատամ։ Որովհետև դու ուրիշ տարբերակ չունես։ Բայց ուշադիր ինձ լսի, եթե հանկարծ այս ընթացքում ձեր կողմից մի հատ կրակոց եղավ, կամ այն միլիցիա բարեկամդ խառնվեց այս թեմաներին, կնգատ ճակատագիրը գիտես ինչ կլինի։ Պայմանավորվեցինք։ Հա։ Ու լավ կլինի, որ ընկերներդ սրա մասին չիմանան, որովհետև կարող է կասկածներ առաջանան, ինչը լավ չի։ Ու եթե ամեն ինչ անես նենց ոնց որ քեզ ասում եմ, շանս կունենաս կնգատ տենալու ու կարաք Հայաստանից գնաք դինջ ապրեք ձեր համար։ Որոշումն քոնն է։ Լսեցի ես քեզ։ Հիմա ամեն ինչ մարդուց ձեռքերում է։ Աղոթի, որ սաղ իմ սրտով լինի։ Հաց ու ջուր կտաս։ Գլխից մի հատ մազ պակասեց, գլխովդ ես պատասխան տալու։